Հայաստանի հաշվեկնիչ պալատի նախագահ Ատոմ Ջանջուղազյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել պաշտոնը ստանձնելիս իր գույքի և եկամուտների հայտարարագիրը, որպես անշարժ գույք Ջանջուղազյանը հայտարարագրել է միազնյա սեփականության իրավունքով մեկ անհատական բնակելի տուն Երևանի Աջափնյակ վարչական շրջանում և մեկ բնակարան Կոտայքի մարզի Ծաղկաձոր համայնքում։ Որպես շարժական գույք նա հայտարարագրել է 2011 թվականի արտադրության Mitsubishi ավտոմեքենա։ 2022 թվականի տարեսկզբից մինչ պաշտոնը ստանձնելու օրը որպես եկամուտ հաշվեկնիչ պալատի նախագահը ստացել է 64983 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս Էվոկա բանկից, 109455 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս Ամերիա բանկից և 70705 դրամ տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս Կոնվերս բանկից։ Նա 27,505,000 դրամի չափով ավանդ ունի բանկում։ Պաշտոնը ստանձնելիս Ջանջուղազյանի բանկային հաշվին եղել է 2,240,523 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել են 5,000,000 դրամ, $20,000 և 15,000 եվրո։